Դերասան Բեն Ավիտիսյանն է շրջանում բավականին զբաղված է, միաժամանակ ներգրավված է երկու նախագծում՝ Նոր Հայաստան հեռուստալիքի սրտին հակառակ հեռուստասերիալում և 24 մասնոց նոր նախագծում։ Այսօր Բենն ու նկարահանող խումբը կմեկնեն Լոռու մարզ, որտեղ կկայանան նոր հեռուստասերիալի նկարահանումները։ 24 մասնոց նախագիծը, որի առաջարկը ստացա մի քանի օր առաջ, սցենարը դուրս շատ եկավ, կարծում եմ երիտասարդների համար շատ հետաքրքիր կլինի։ Ես մարմնավորում եմ հերոսին, որը գյուղում ապրող տղա է, շատ բարի, բայց բնավորությամբ մի քիչ չոր կոպիտ տղա է։ Գործողությունները զարգանում են հենց գյուղում, որտեղ քաղաքից գալիս է աղջիկ ու հետաքրքիր զարգացումներ են լինում, ասաց նա ու հավելեց, որ քաղաքից եկած հերոսուհուն մարմնավորում է դերասանուհի Ինա Խոջամիրյանը, որի հետ էլ զարգանում է նրա սիրային գիծը։ Իհարկե ձևավորվում է սիրային եռանկյունի, որի երրորդ կողմում դերասանուհի Իրինա Այվազյանն է։ Բենն ու Ինան միասին խաղացել են, բայց առաջին անգամ կներկայանան որպես սիրային զույգ, իսկ ահա մյուս խաղընկերու ու Իրինայի հետ Բենը ներկայացել է որպես զույգ, ավելին նրան զույգը Էլենի օրագիրի երկու հեռուստասերիալում շատ էր սիրվել։ Այս անգամ Իրինայի հերոսուհին անհույս սիրահարված է Բենի կերպարին, երբ իմացա, որ մյուս խաղընկերուհի Սիրինան է, ինձ համար ավելի հետաքրքիր էր, որովհետև նախորդ նախագծում իմ կերպարն ամեն ինչ անում էր, որպեսզի հասներ Իրինայի կերպարին, այստեղ մանկության ընկերներ են, իր կերպարն է ինձ սիրահարված, իսկ ես իրեն վերաբերվում եմ որպես քրոջ։ Հեռուստասերիալում խաղում են նաև Ռոբերտ Հակոբյանը, Աշոտ Եդիգարյանը, Գոշ Հակոբյանը, Ջուլիա Եղշատյանը և այլք։